Հասկանում եմ ես քեզ լիովին մենուա, բայց այնուամենայնիվ մի երևույթից չեն կարող մենք խուսափել, դա կուսակցական կոնյուկտուրան է, այնուամենայնիվ կուսակցություններն ունեն երիտասարդական թևեր, քաղաքականության մեջ այս կամ այն չափով երիտասարդները ինտեգրված են, ուզենք թե չուզենք, բայց մի հանգամանք ամենայն դեպս ինձ դուր չի գալիս, ես մի կողմից իշխանամետ երիտասարդությունն եմ, մյուս կողմից ընդդիմության հետ աշխատող երիտասարդությունը, և այնպես է ինձ թվում, որ որոշ դեպքերում իրենք ոչ թե գործոն են, այլ գործիք երիտասարդները եւ պետականամետության այդ մտածողությունը այդ ոսկե միջինը թերևս բացակայում է համամիտ չես գիտեք կուսակցությունները իրեն գաղափարական տարբեր հայացքներ ունեցող մարմիններ են եւ բնական է այն երիտասարդը որը մտնում է իշխանական կուսակցություն եւ այն երիտասարդը որը մտնում է ընդդիմադիր կուսակցություն նրանք պետք է ունենան տարաձայնություններ միգուցե նաեւ կարող են վիճել կրվել եւ այլն եւ այլն Մեր սերնդի մեջ ես մի շատ դրական բան եմ նկատում։ Մենք տարբեր կուսակցական եւ քաղաքական լագերներում գտնվելով հանդերձ իրար չենք ատում։ Այս շատ հաճախ եղել է, երբ ես հանրապետականի կողմից եւ ինչ որ մեկը ընդդիմության կողմից բանավիճել ենք։ Բայց այդ բանավիճը ավարտվել է եթերից հետո մենք դարձյալ շարունակել ենք ընկերություն անել, շփվել եւ այլն։ Բայց եթերում շատ բուրն էր երբեմն։ Այո, եթերում բուրը պետք է լինի, որովհետեւ մեր տարածքը, գիտեք ինչն է խնդիրը։ Եթե քաղաքական երկու լագերներում գտնվող մարդիկ իրար այդ բուրը բանավեճ չունեն, ուրեմն նրանք արհեստական են մտե կուսակցություն։ Ուրեմն նրանց ցանկությունները այլ են։ Ես պետք է փորձեմ բուրը ընկերպով իմ կուսակցության տեսակետները պաշտպանել։ Եվ ընդդիմադիր падգամավորը կամ ընդդիմադիր գործիչը երբ բուրը ընկերպով պաշտպանում է իր հայացքները, ես միայն ուրախանում եմ։ Դա նշանակում է, որ նա գաղափարական առումով իր տեղում է։ Իսկ եթե բանավեճ չկա, դա նշանակում է, որ եւ իշխանության կողմում գտնվողը, եւ ընդդիմության կողմում գտնվողը ուղղակի մտել են կարիերա անելու համար։ Սա անընդունելի է համարվում։ Բանավեճ կա, մենուա, բայց բանավեճի կուլտուրա կա։ Այսինքն այդ բանավեճերից ինչ որ կառուցողական բան ստացվում է, թե դա էլ է արդեն ձևավորվում։ Մենք արդեն հասել ենք մի փուլ եւ տեսեք այս երկխոսության էտապը, հա, դա էլ ստիպում է, որպեսզի ձևավորվի այդ երկխոսության կուլտուրան։ Այլ ճանապարհ չկա։ Քաղաքակիրթ աշխարհը վաղուց մտածել եւ ֆիքսել է խաղի կանոններ եւ մենք կամաց-կամաց մոտենում ենք այդ խաղի կանոններին։ Ուզենք թե չուզենք, այդ խաղի կանոնները մտնում են նաեւ մեր գործունեության ոլորտ։ Եվ այսօր եթե նկատում եք, արդեն եւ ընդդիմության ելույթները դեպի իշխանություն արդեն տոնը փոխվել է, որովհետեւ վերջապես ընդդիմությունը հասկացել է, որ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարում են ոչ թե ինչպես նրանք բնութագրում էին թաթար մոնղոլներ, այլ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարում է մի մարդու գլխավորության մի թիմ, ով պատերազմի տարիներին իր երեխաներին եւ կնոջը պահել էր Ստեփանակերտում ռմբակոծությունների տակ, դա Սերժ Սարգսյանն է։ Նման մարդը միայն կարող է բնութագրվել հայրենասիրական վ մագդիրներով, նման մարդուն անվանել թաթար մոնղո, սա անհեթեթություն է։ Եվ սա է խնդիրը, որ տեսեք, եւ ընդդիմությունը հասկացավ, որ իշխանությունը դա հայ մարդկանցից բաղկացած մի միավոր է, որը պայքարում է երկրի ապագայի համար։ Եվ իշխանությունը, այնպես ինչպես ընկալում էր, որ ընդդիմությունը դա եւս հայ մարդկանցից բաղկացած մի միավոր է, որը չի կիսում իր պատկերացումները Հայաստանի ապագայի վերաբերյալ, նստեցին երկխոսության։ Միգուցե այսօր երկխոսությունը կանգնեցված է, բայց այն հոգեբանությունը, որ մենք այսուհետ շնամիներ չենք, այսօր արդեն կա։ Մենա, մյուս կողմից կարևորում են այսօր երիտասարդները սերնդափոխության, հա, քաղաքական սերնդափոխության խնդիրը, այսինքն ինչպես է այդ ճանապարհը անցնում այսօր երիտասարդը, խոչընդոտները ինչպիսին են այդ ճանապարհին, շատ են, քիչ են, քաղաքական հասուն գործիչները ինչպես են նպաստում այդ սերնդափոխությանը, հեշտ է ճանապարհ հարթել։ Սերնդափոխությունը բնականոն process է եւ ավակ սերունդը ուզի թե չուզի միևնույնն է սերնդափոխություն լինելու է եւ մի օր ես, դուք եւ մեր սերունդը գալու է իշխանության յուրաքանչյուրս տարբեր բնակավարներում եւ տարբեր հարթություններում փորձելու ենք նպաստել մեր պետության ապագային։ Ուղղակի այստեղ գիտեք կուրորեն ուղղակի վերցնել եւ փոխարինել ավակներին երիտասարդներով, սա էլ ճիշտ չէ։ Մենք պետք է կադրեր պատրաստենք, որ նոր երիտասարդ նոր կադրերը կարողանան գան եւ ծառայեն իրենց պետությանը։ Այնպես չի, որ ամեն երիտասարդի կարելի է վստահել պետական պաշտոն, դա լուրջ խնդիր է։ Նամանավանդ երբ Հայաստանը այսօր շրջապատված է թշնամական կամ պոտենցիալ թշնամական երկրներով, մենք այստեղ է, որ պետք է շատ զգուշ լինենք։ Այսօր մեր կողքը կան երիտասարդ տղաներ, ովքեր ունեն գիտելիքներ, ովքեր ունեն բարձր որակավորում, բայց նրանց մեջ, գիտեք, պակասում է ամենակարևորը, չեն սիրում իրենց հայրենիքը։ Նրանց համար մեկ է իրենք որտեղ լավ կապրեն, Հայաստանում, Մոնակոյում, թե ասենք Նիցում։
այդպիսի երիտասարդների ժառանգել պետությունը նշանակում է պետության ապագան կործանել։ Մենք պետք է այսօր ոչ թե մտածենք ամեն գնով սերնդափոխության մասին, այլ պետք է մտածենք այնպիսի մի սերունդ պատրաստենք, որը կարողը լինի մեր պետականության, որը կարողը լինի մեր պատմության։ Եթե ես մի առիթով ասել եմ, եթե մենք պետք է ավազակ նախարարին փոխարինենք երիտասարդ ավազակ նախարարով, դրանով ոչինչ մեր երկիրը չի շահելու։ Նոր երիտասարդը, որը մտնում է պետական համակարգ, ինքը պետք է պատրաստ լինի եւ գիտելիքներով, եւ պետք է սիրի իր հայրենիքը, եւ պետք է պատրաստ լինի ամենավերջինը զոհելու իր հայրենիքի համար։ Արդյոք այսօրվա պետական համակարգում աշխատող երիտասարդները վաղը, եթե պատերազմ լինի, կգնան եւ կկռվեն հայրենիքի համար։ Այսա պետք է լինի չափանիշը։ Այն երիտասարդին դու պետք է ժառանգես պետությունը, որը որ պատրաստ լինի այսօրվա Հայաստանի Հանրապետության նախագահի նման իր ընտանիքը վտանգել պատերազմի ժամանակ հանուն իր պետության։ Մեր համար, իմ համար ապագան ես տեսնում եմ նման երիտասարդ հայ մարդկանց ուսերի։ Հասկանալի է, Մենուա, մենք մեր զրույցի սկզբում խոսեցինք, դու թերևս խան հիմնախնդիրների մեջ անդրադարձար է պանցիկ արտագաղթին։ Չեմ ուզում այդքան շատ խորանալ պրոբլեմների մեջ։ Չեմ տեսնում, բայց այնուամենայնիվ հենց ինչ որտեղ իմ կարծիքով նաև մի փոքր հակառակվեմ քեզ, հենց այս օրերին պետք է նաև հիշել այդ հիմնախնդիրների մասին, որոնք ծառացած են կոնկրետ երիտասարդության առջև։ Արտագաղթը մենք նշեցինք, այսինքն նրանք, ովքեր այսօր Հայաստանից գնում են, մեծ հաշվով երկու խնդիր ունեն։ Ինչ է պետք երիտասարդին ցանկացած երկրում։ Պետք է աշխատանք, հա, եւ նորմալ, ասենք, ընտանեկան պայմաններ, որպեսզի ամուսնությունների քանակը մեծանա եւ այդպես աճի, եւ իրենք ապրեն հնարավորինս բարեկեցիկ պայմաններում։ Այսինքն նրանք թողնում գնում են այս երկուսի, չգիտեմ, այդ պայմանները չունեն այդ մարդիկ։ Ոչ, ես կարծում եմ մեր երիտասարդությունը եւ ընդհանրապես քաղաքացիները Հայաստանից գնում են երկու պատճառով։ Առաջին պատճառը դա սոցիալական վիճակն է, երկրորդ պատճառը իրավական անհավասարության պատճառը։ Երիտասարդը, որը փողոցում տեսնում է, ես ինքս փողոցում ականատես եմ լինում, պետ ավտոտեսուչը տաքսիստի վրա ակտա գրում, հետեւի բրաբուսի վրա ոչ։ Հասկանում եք, տաքսիստի վարորդը չի կարող ինքը մնա Հայաստան, ինքը պետք է գնա։ Մենք պետք է ստեղծենք այդ իրավահավասարության մթնոլորտը։ Ցանկացած քաղաքացի, ցանկացած երիտասարդ, անկախ իրանից ինքը ո՞նց է ապրում, ինքը պետք է վստահ լինի, որ պետության առջև, օրենքի առջև ինքը հավասար է։ Ու եթե կարմի լույսի տակով անցնում է մարդ, որը ամսական աշխատում է 100 000 դոլար, եւ մարդ, որը ամսական աշխատում է 100 000 դրամ, նրանք երկուսն էլ պետք է հավասար լինեն։ Եթե սա այդպես չէ, ապա այն 100 000 դրամանոց մարդը գնում է հայրենիքից։ Ես կարծում եմ, որ այսօրվա մեր բարեփոխումների պրոցեսը երկրի տանում է դրան։ Կգա մի օր, հավատացեք, սիրելի քաղաքացիներ, կգա մի օր, բոլորս հավասար կլինենք օրենքի առջև։ Ես հավատում եմ այդ օրվան։ Եվ մյուսը սոցիալական անարդարությունը, սա արդեն ավելի դժվար խնդիր է։ Սա արդեն կապված է մեր տնտեսության հետ։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի Հայաստանը ունենա հզոր տնտեսություն։ Այսօր շատ ենք խոսում Ղարաբաղյան կոնֆլիկտի մասին, բայց օբյեկտիվորեն Հայաստանն ու Ադրբեջանը գտնվում են տնտեսական պատերազմի փուլում։ Եվ ապագայում, որ պետությունը կունենա ավելի հզոր տնտեսություն, նա էլ փորձելու է տիրել Արցախին։ Եվ հենց դա է նշանակում, որ մենք պետք է այսօր կարողանանք հզոր տնտեսություն կերտել։ Իսկ որպեսզի դու կարողանաս հզոր տնտեսություն ունենալ, դու պիտի ստեղծես բարոյական եւ իրավական այնպիսի հարթություն, որպեսզի քո մոտ մարդիկ չգնան քո երկրից։ Այսօր մեր քաղաքացիների շատերը, հավատացեք, միգուցե ավելի շատ գնում են հենց իրավական անարդարությունների պատճառով, քան սոցիալական։ Եվ այն քայլերը, որը այսօր արվում են ՆԱԽԳ-ի կողմից, ինձ ամենայն դեպս հույս են տալիս, որ առաջիկայում մեր պետությունը իրոք դառնալու է իրավական եւ սոցիալական պետություն։ Մենա, չես կարծում, որ մի հիմնախնդիր էլ կա կապված երիտասարդների հետ, սովորաբար կա, չէ՞, այդպեսի թեվավոր արտահայտություն, ասում են կադրերը որոշում են ամեն ինչ։ Ամենայն դեպս մենք մասնագետների նաեւ խնդիր ունենք, շատ-շատերը կամ այստեղ են կանում, մեկնում են Հայաստանից, կամ մեկնում են այնտեղ են սովորում որպես մասնագետ կանում, բայց դառնում են նոյի ագրաֆ, հա, չեն վերադառնում Հայաստան։ Այս խնդիրը ինչպես ես պատկերացնում։ Շատ բնական է, կադրերին պահելու, մասնագետներին պահելու։ Շատ բնական է, որ որակյալ կադրերը պետք է ընտրեն բարձր աշխատավարձ։ Բարձր աշխատավարձ Հայաստանում միշտ չէ, որ կա, դրա համար նրանցից շատերը հեռանում են Հայաստանից։ Ես կարծում եմ, որ տնտեսության զարգացման միտումների հետ մեկտեղ մենք կկարողանանք այդ որակյալ կադրերին պահել Հայաստանում։ Այսօր արդեն վիճակը որոշակերպ փոխվել է։ Վերջին 10-12 տարիների ընթացքում Հայաստանում իրականում ձևավորվել է մի մթնոլորտ, եւ տնտեսության զարգացման հետ զուգահեռ կադրերից շատերը արդեն մնում են Հայաստանում։ Այսօր եթե դուք նայեք բանկային համակարգը, ֆինանսական շուկան, այստեղ արդեն աշխատում են բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող կադրեր, բայց նրանք համապատասխանաբար նաեւ բարձր աշխատավարձ են ստանում։ Եվ այս տենդենսը կշարունակվի, եթե մեր տնտեսությունը զարգանա։ Ես կարծում եմ, որպես նաև անկախության 20-ամյակի ամփոփում,
Առաջիկա 20 տարիները Հայաստանի Հանրապետության պետք է ուղված լինեն միմիայն տնտեսության զարգացմանը, պետք է ուղված լինեն միմիայն մարդու իրավունքների պաշտպանմանը, պիտի ուղված լինեն միմիայն քաղաքացու իրավական հավասարության խնդիրների լուծմանը. Սրանք են առաջնահերթություններն, որոնք առաջիկա 20 տարիներին Հայաստանի Հանրապետությունը պետք է լուծի։ Իսկ սրա համար մենք որպես քաղաքացի յուրաքանչյուրս մեր տեղում պետք է ավելի զգոն լինենք, ավելի ըմբոստ լինենք, պետք չէ ամեն խնդիր այսպես գցել ու մտածել, որ այս խնդիրները պետք է պետությունը լուծի, նախագահը լուծի կամ վարչապետը։ Մենք որպես քաղաքացի պետք է լինենք ըմբոստ ցանկացած անարդարության նկատմամբ։ Մենք որպես քաղաքացի մեր հարևանին պաշտոն են տալիս, ինքը սկսում է արագ հարստանալ, ոչ թե պետք է մեր երեխային ասենք գնա իրա երեխայի հետ խաղա լավ է, այլ պետք է արգելենք, ասենք նա ավազակ է, դու չպետք է նրա հետ ընկերություն անես։ Մենք որպես հասարակություն պետք է մենք մեր մեջից մաքրվենք, Մամվել ջան, դեսա մենք չենք անում, մեր պետությունը չի կարող ունենալ հզոր ապագա։ Շատ լավ, հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի, ամենայն դեպս մեզ մի ընդհանուր գիծ միավորում է, մենք լավատես ենք մնում։ Լավատես ենք մնում եւ շարունակում ենք մնալ մեր երկրում։ Շնորհակալություն մասնակցելու մեր ծրույցին։ Ձեզ եմ շնորհակալ։ Ծրույցը շատ հետաքրքիր է, բայց ցավոք սրտի մեր եթերաժամը սպառնում է։ Ես դուք ուղղակի շնորհավորեմ մեզ բոլորին։ Խնդրեմ համեցեք օրվա առիթով, ես ուղղակի ուզում եմ, որ մենք ապագայում նոր երաբլուրներ չունենանք։ Ես ուզում եմ, որ ապագայում մենք այլևս պատերազմ չտեսնենք։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները ապագայում ապրեն շատ ավելի լավ։ Եվ ես անկեղծորեն տեսնում եմ այդ բոլոր ռեսուրսը, որ մենք ապագայում կառուցենք էլ ավելի հզոր պետություն։ Եվ դրա համար ես կցանկանայի, որ հաջորդ 20-ամյակը նշելուց մենք արդեն այնքան հանգիստ լինեինք ու ընդհանրապես խնդիրների մասին չխոսեինք, այլ ուղղակի միմյանց շնորհավոր էինք։ Եվ ես հավատում եմ, որ մեր բոլորի ջանքերի շնորհիվ այդ օրը կգա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Մենուա։ Հարգելի հեռուստատեսողներ, այսպիսին էր այսօրվա կարծիքների խաշմերու քարտաշարի հերթական թողարկումը։ Կհանդիպենք եթերում, մնացեք խաղաղությամբ։